Մի վաճառեք ձեր հոգին, վաճառեք միայն ձեր ապրանքը, միշտ այս խրատով եմ առաջնորդվել, եւ այսօր ուզում եմ այն փոխանցել ձեզ, սիրելի սերունդ։ Այս խոսքերը միայն առևտրականների համար չեն, դրանք կյանքի օրենք են ազնիվ, արժանապատիվ եւ նպատակասեր լինելու համար։ Ես Ալեքսանդր Մանթաշյանցս, ծնվել եմ Թիֆլիսում համեստ, բայց ազնիվ ընտանիքում։ Մանկուց ինձ սովորեցրել են, որ ամենամեծ հարստությունը ոչ ոսկու, ոչ ունեցվածքի մեջ է, այլ ազնիվ գիտելիքում եւ սեփական սկզբունքներին հավատարիմ լինելու մեջ։ Իմ կյանքը ապացույցն է այս ճշմարտության։ Ես աշխատեցի քրտնաջան, երբեմն սխալվեցի, բայց երբեք չշեղվեցի ազնիվ ուղուց։ Հարստացա, բայց հարստությունը երբեք իմ նպատակը չէր։ Այն տեսնում էի որպես միջոց ծառայելու հայրենիքին, աջակցելու է եկեղեցուն ու մշակույթին, օգնելու իմ ժողովրդին։ Հիշեք, ձեր ձեռքբերումները գնահատելի են այնքան, որքան դրանք ծառայում են ուրիշներին, որքան ազնիվ ու նվիրական է ձեր։ Ահա իմ պատգամը ձեզ։ Մի վախեցեք երազել, աշխատեք ազնիվ, արժորեք ձեր գիտելիքը եւ պահեք հոգին մաքուր։ Ձեր մեծությունը թող չափվի ոչ թե ունեցվածքով, այլ բարությամբ, գործերով, այն հետքով, որը թողնում եք մարդկանց սրտում։ Ազնիվ աշխատող, գիտակից ու բարեպաշտ մարդը երբեք չի կորցնում իր արժեքը։ Այս է իմ պատգամը, իմ խրատը ձեզ գալիք սերունդներին։